Շնորհակալ ենք քո ներկայության համար։ Ով որ կլսի քո ձայնը, ով կհնազանդվի քո խոսքին, նա էլ կստանա այն, ինչ դու այսօր պատրաստվում ես տալ, պատրաստվում ես բժշկել, որովհետև դու ասեցիր. ես եմ որ եմ, ես եմ որ գալու եմ։ Պատրաստի մեր սրտերը խոսքի համար, որովհետև խոսքի հեղինակը դու ես, Տեր ջան։ Իրականում դու գիտես ինչ ես ուզում հայտնես քո մարմնին, քո ժողովրդին, որ նրանք զորանան, որովհետև ժամանակները եկել են ոչ թե նստելու, այլ գործելու, ժամանակները եկել են գնալու, ժամանակը չի վախենալու, որտեղ դու ասում ես ես ձեզ հետ եմ, ուր էլ որ կգնաք, արթնացրու ամեն մեկիս հոգին ու սիրտը, Տեր, որ մենք չանենք մի բան, որ միշտ անում էինք, սովորականի պես, որ ամեն օրը, ամեն օրվա մեջ դու գերագուրուն ես ամեն մեկին տալու, պատրաստված լինեն ու պատրաստ լինեն, որովհետև սրտի դուռը բացողը մենք ենք։ Տերը գերագուրը բերել է, Տերը կանգնած է։ Եթե ուտես, եթե վերցնես, նա քեզ կբժշկի, խոսքը քեզ կբժշկի, անկախ ամեն ինչից, ինչ ձև է քո ներսը տխրած, քո տրված, հիասթափված, Տերը ամեն բան գիտի, նա ամենակետն է ու ամեն բան նա որոշել է այսօր, վաղը չէ, հենց այսօր, նա ոչ միայն մարմինն է բժշկում ու բժշկել ու բժշկում, այլ նաև քո ներսը, սիրտը, միտքը, հանձնվի, մի տրվի մտքերիդ, մի տրվի ոչ մի իրավիճակի, նայի խոսքին, որովհետև այսօր Տերը այցելել է մեզ, որպեսզի մենք այստեղից դատարկ չգնանք, լցված նրա ջրերով, քաղցրահամ ջրերով, եթե ծառը հիվանդ է, իր պտուղն էլ է հիվանդ, եթե ջրերը դառն են, իր պտուղն էլ է դառը, չի նորոգի, խոսքը զորություն չի ունենա, եթե ջրերը դառնացել են, թույլ տուր այսօր Սուրբ Հոգի վերականգնի մեզ, որ նոր ուժով, նոր զորությամբ դուրս գանք այստեղից, որպեսզի ոռոգվեն այն ծառերը, այն մարդիկ, այն սրտերը, որ սպասում են Աստծո որդիների հայտնությանը, նրանք մեզ են սպասում, մենք չպետք է այստեղ մնանք, մենք պիտի դուրս գանք, հալելույա, ասեմ սիրելիս, ես մտածում եմ սա նման է հայրական տան, մենք երեխեքով հորտուն ենք եկել, հավաքվել ենք, որպեսզի հորից առնենք այն, որ մեզ պետք է որ դուրս տանենք, մենք իրար չպետք է քարոզենք, մեզ դրսում սպասում են, ու ասեմ օրական գիտեք ինչքան երիտասարդներ են մահանում, եկեղեցի ինչի ենք նստե, ում ենք սպասում, իրար հայտնություններ ենք ասում լավ է, բայց մենք եկել ենք հորտում, Հիսուսը ասում էր ես եկել եմ որ հորը փառավորեմ, բայց էլի գնալու եմ, ես հոր մոտ եմ գնալու, մենք եկել ենք հորից առնենք այն, ինչը մեզ պիտի բժշկի, ինչը մենք պիտի բժշկենք, որովհետև բժիշկները ես ու դու չենք, նոր կյանք տվողները ես ու դու չենք, նայա, որ մեր մեջ հալցնելու այդ ջրերը, որ այդ ջրերը ինձ ու քեզանից հորդան, ջանք չես անելու, մենակ բերանդ բացելու ես, ու Տերը ոռոգելու է, ջանք չես անելու ինչ խոսաս, ջանք չես անելու, բայց քանի այդ ջրերը դառնեն, ոչ մեկին պիտանի չի,
Ոչ քեզ, ոչ ուրիշներին։ Թույլ տուր Տերը նորոգի, թույլ տուր Տերը զորացնի, թույլ տուր։ Ինքը ասում է ես եմ, այն նույն Հիսուսը, այդ ամենը ինչի չի կատարվում, որովհետև մենք վաղուց թույլ չենք տալիս։ Մենք Սուրբ Հոգուն հեռացրել ենք մեզանից։ Մտածում ենք, միշտ ոնց որ արել ենք, տենց է պիտի անի։ Ասում է, լավ է, սիրելի ժողովուրդ, իմ աշակերտներ, լավ է, որ ես գնամ, որովհետև զորավորը գալու է ձեզ հետ է լինելու, ու այդ զորավորը քեզ սովորացնելու է, քեզ զորացնելու է, քեզ մխիթարելու է, քեզ բժշկելու է, դու ուրիշ մեկի կարիքը չես ունենալու։ Ասում է, ես քեզ ворդ չեմ թողի, կգամ ձեր մոտ, ոնց իր հոգով է եկել։ Այսօր Հիսուսը մեզ չի թողել, իր հոգով մեզ հետ է։ Թույլ տուր, որ Սուրբ Հոգին գործի այնպես, ինչպես որ ինքն է ուզում։ Գիտես շատ ինչին է նման։ Մենք վազում ենք, ուզում ենք, որ Տերը մեզ հասցնի։ Չէ, դες չի։ Ասում է, բարի հովիվը առաջից է գնում։ Իր ոչխարները հնազանդ իր հետևից։ Հալելույա։ Տերը օրհնի քեզ, զորացնի քեզ։ Օրհնի կողքինիդ, ժպտա կողքինիդ։ Միգուցե այսօր ոչ մեկը իրան չի ժպտացել։ Մի լավ բառ ասա, որ դու զորավորի զավակն ես, ու ինքը կամեցավ, որ դու լինես իր մարմնի մեջ, որ դու լինես իր պատվիրակը, այս աշխարհի մեջ, այս քաղաքի մեջ, քո գյուղի մեջ, ուր էլ որ կգնաս, երբ որ իրան լսենք, ինքը կփայլեցնի իր երեսը մեզ վրա, ոչ մեկին մի նայիր, լցվի Տիրոջ խոսքով ու իր քաղցրությունով, սիրելիս, թույլ տուր այստեղ խորը բժշկություն է շատերին պետք, նորից Տերը նույնն է, այն խոսքերը միգուցե 20 տարի առաջ ասե, 10 տարի առաջ ասե։ Գիտեք, մենք այս վերջերս բան էինք խաղում, Սանտա, գաղտնի, հետաքրքիր էր, որ ես չգիտեի ում Սանտան եմ լինելու։ Ես ասեցի, Տեր ջան, ես խոսք եմ ուզում, ես ուզում եմ խոսքով օրհնեմ, այն մարդուն, որ պիտի օրհնեմ։ Ու այդ խոսքը եկավ։ Ես համ իմ նվերը տվեցի, համ խոսքը։ Հետո գիտես ինքը ինչ եկավ, փաթաթվեց ու ինձ ասեց, այդ խոսքը ինձ վաղուց ասել էին, բայց ես մոռացել էի։ Տերը նորից հիշացրեց, որ ես այն նույն Տերն եմ, որ բժշկում էի, որ ազատագրում էի, որ հարություն էի տալի, ինչն ա փոխվել, ով ա փոխվել։ Ամեն, հալելույա։ Գիտես, Աստծո խոսքում ասում է, մենք Քրիստոսի անուշհոտն ենք, այդ անուշահոտությունը պիտի տարածվի, եթե մենք Քրիստոսին ունենք, պիտի անուշհոտ գա մեզանից, և մենք նրա բաց նամակն ենք այս քաղաքի մեջ, այս աշխարհի մեջ, որ մեզ պիտի կարդան, ու այդ մարդիկ, որ կարդում են, ում են տեսնում, դա շատ կարևոր է, երբ որ մարդիկ քեզ հետ հանդիպում են, ում են տեսնում քո մեջ։ Ամեն, այդ հարցը դու քեզ տուր, արդար պատասխան կստանաս, դու ինքդ քեզ կպատասխանես, ամեն։ Եկեք մի անգամից գնանք Ծննդոց 6-րդ գլուխ, և Տերը տեսավ, որ շատացել էր մարդկանց չարությունը երկրի վրա, և նրանց սրտի խորհուրդների բոլոր գաղափարները չար էին ամեն օր։ Եվ այդ ժամանակ զղջաց, որ երկրի վրա մարդը ստեղծեց, և իր սրտի մեջ տրտմեց, և որոշեց երկրի երեսիցը ջնջեմ մարդը, որ ստեղծեցի մարդը մինչև անասունը, մինչև սողունը, մինչև երկնքի թռչունը, որովհետև զղջում եմ, որ նրանց ստեղծել եմ։ Բայց Նոյը Եհովայի առաջին շնորհք գտավ։ Գիտեք, այդքան մարդկության մեջ կար մեկը, որի անունը Նոյ էր։ Նա շնորհք գտավ Աստծո առաջ։ Նոյը արդար էր,
գրված է խոսքի մեջ, նորը արդար էր, կատարյալ էր իր դարի մեջ։ Գիտես, Տերը տրտմեց, որտեղ մարդուն ստեղծել էր ուրիշ նպատակի համար, բայց մարդը շեղվեց իր ճանապարհից ու գնաց չար ճանապարհով։ Ու Տերը տրտմեց։ 13-14 խոսքը։ Եվ Աստված ասեց Նոյին. բոլոր մարմնի վերջը եկել է իմ առաջին, որովհետև երկիրը նրանց պատճառով անիրավությամբ լցված է։ Ահա ես նրանց պիտի փչացնեմ երկրի հետ։ Արդ դու քեզ համար խիժաբեր փայտից մի տապան շինի եւ տապանը խորշերով շինի, նրան ծեփիկ ու պրով ներսից, դրսից եւ այսպես պիտի շինես նրան տապանի երկայնությունը 300 կանգունը, լայնությունը 50 կանգուն, բարձրությունը 30 կանգուն, տապանի լուսամուտ շինես եւ մինչեւ կանգուն կատարես նրան վերևից, ոչ թե ներքևից։ Եվ տապանի դուռը կողմիցը դնես, ներքնատնով, միջնատնով, վերնատնով շինես նրան։ Եվ ես ահա երկրի վրա ջրհեղեղ պիտի բերեմ եւ ամեն մարմին կորցնելու համար, որի վրա կենթանություն շունչ կա, երկնքի տակ եւ երկրի վրա, ինչպես որ կա, պիտի սատկի։ Բայց իմ ուխտը կհաստատեմ քեզ հետ Նոյ, եւ տապանը կմտնես դու, քո որդիք, կինդ, որդկանցդ կանայք քեզ հետ։ Եվ այնտեղ ասում է անասուններից կվերցնես, կերակուր կվերցնես։ Տերը որոշել էր բոլորին վերացներ, բայց գտնվեց մեկը, որ շնոր գտավ Տիրոջ առաջ ու ասեց Նոյ, քո պատճառով կփրկվես դու քո տունը։ Եվ ես քո պատճառով կխնայեմ անասուններ, սողուններ։ Գիտես, մենք կարանք այդ Նոյը լինենք։ Սուրբ Հոգին ինձ ցույց տվեց, որ այդ Նոյը դուք եք։ Այդ Նոյը դուք եք տապանի մեջ, որ քո պատճառով ես կխնայեմ։ Ես Ծննդոց 6:22 ուզում եմ դրան ուշադրություն դարձնենք։ Ասում է, եւ նույնը արավ բոլորը, ինչպես Աստված պատվիրել էր նրան, այնպես արավ։ Ոչինչ չփոխեց։ Այնքան կարևոր է, որ Տերը իր խոսքի մեջ ամեն պատվերները տվել է։ Ամեն իրավիճակի մեջ կա պատասխան։ Չկա մի պատասխան, որ չլինի այստեղ։ Փնտրես կգտնես։ Ասում է Նոյը արավ, ոնց որ Տերը ասեց, պատուհանը կարար ասեր, հա բայց խի վերևից, ներքևից անեմ, որ տենամ գոնե ջրերը, իջելա, բարձացելա, այդ ինչքան պիտի տևի, չէ։ Տերը տենց էր որոշել, Նոյը պիտի չիմանար։ Երբ որ կգար ժամանակը կիմանար, երբ դուրս գալու ժամանակը, երբ մտնելու ժամանակը, Տերը ասեց, այդպես էլ եղավ։ Գնանք առաջ։ Եվ Ծննդոց 8-րդ գլխում առաջի խոսքը ասում է, գիտեք ինչ, 40 օր տևեց, ասում է 40 օր, 40 գիշեր, ջրերը գալիս էր, անձրևները չէին դադարում։ Մեկ էլ Աստված հիշեց Նոյին։ Պատկերացնում եք, ինչքան կարար տրտնջար Նոյը։ Բայց սպասում էր Նոյը, հանգիստ խաղաղ, որտեղ գիտեր, որ Տերն ասե։ Եվ Աստված հիշեց Նոյին եւ բոլոր կենդանիներին։ Եվ Աստված երկրի վրա մի քամի բերեց եւ ջրերը նվազեցին։ Աստծո համար կա անկարելի բան, որ մեր կյանքի իրավիճակը չփոխվի, չկա։ Մեր հավատքն ապակաս է, մեր սպասումը։ Գիտեք ինչ է լինում, շատ ժամանակ ես ինձ եմ ասում, երբ որ չենք սպասում, մենք մարդկային ճանապարհներ ենք փնտրում, ոնց անենք, այս գործը գլուխ բերենք, այս հարցը լուծենք։ Տերը ասում է, սպասի։ Ասում է, եւ Տերը հիշեց Նոյին ու հանեց Նոյին։ Նույն գլուխը Ծննդոց 8:20-21 ուզում եմ արագ գնամ առաջ, որ շատ երկար չմնանք այստեղ։ Եվ Նոյը մի սեղան շինեց, գիտես, երբ որ դուրս եկավ տապանից, բոլորը դուրս եկան, բոլոր կենդանիները,
փրկվեցին այն ահեղ ջրհեղեղից, որ պատահեց ամբողջ աշխարհին։ Ասման դուրս եկավ ու առաջի գործը Նոյի երկրպագություն Աստծուն, գոհություն Աստծուն։ Երբ որ մենք դուրս գանք, ամեն նեղություն մարդուն պատահում այս երկրի վրա, մենք չգիտենք, բայց արդյոք մենք սեղան ենք պատրաստում, որպեսզի Տիրոջը երկրպագենք։ Եվ Նոյը սեղան շինեց եւ առավ բոլոր մաքուր անասունից, բոլոր մաքուր թռչուններից սեղանի վրա, ողջակեց մատուցեց եւ անուշ հոտը հոտոտ եւ Եհովան անուշ հոտը հոտոտեց եւ ասեց իր սրտում. տեսեք, այնքան բանը, ասենց նուրբ բան եմ ուզում քեզ փոխանցեմ, սիրելի եկեղեցի, ասեց. այլևս չեմ անիծի երկիրը մարդու պատճառով, որովհետև մարդի սրտի խորհուրդը չար է իր մանկությունից, եւ այլևս չեմ զարկի բնավ ոչ մի կենդանի ինչպես արի, այսուհետև քանի ժամանակ, որ երկիրը կմնա, սերմը, հունձքը, ցուրտը, տաքը, ամառ, ձմեռ, ցերեկ ու գիշեր չեն դադարի։ Տերն ախ խոստացե։ Վստահում ես Աստծուն։ Ամեն, շատ լուր եք։ Հալելույա։ Գիտես, Նոյը շնորհ գտավ, մերպես մարդ էր։ Ոչ մի առավելություն չուներ, իր առավելությունը հնազանդություն, Աստվածավախ մարդ էր երկրի մեջ։ Ոչ մեկին չէր նայում, ինքը իր կյանքը, իր Աստծո առաջ։ Ոչ մեկին մի նայի, ինչի սա այսպես անում, ես էլ կարամ անեմ։ Նա այսպես խոսեց, ես է պիտի խոսեմ, նա այսպես վարվեց, ես է վարվեմ, չէ, Տերը ունի քո համար, հենց ատու քո համար պատասխան, ամեն ելքի ճանապարհը Տերը գիտի, ու նա ցույց կտա մեզ, եթե մենք փնտրենք իր երեսը, սեղան պատրաստենք, երկրպագությունը, մենք գիտենք, դա երկրպագությունը միայն երգը չի, երկրպագությունը խոնարհություն մեր սրտի մեջ, հնազանդություն, որ Տեր, քո կամքն եմ ուզում, ոչ թե իմ կամքը, քո կամքն եմ ուզում, արայ այնպես, ինչպես որ ուզում ես։ Գիտեք, նույն գնանք մեր Հիսուս Քրիստոսի կյանքի մեջ, կյանքը տեսնենք։ Հիսուսը Աստծո որդի էր, բայց որպես մարդ ծնվեց այս երկրի վրա։ Ու գիտես ինչ, չասեց, ես Աստծո որդի եմ, ինձ ամեն բան կարելի է։ Ասում որպես մարդ, նա հնազանդության, նա այդ չարչարանքների մեջ հնազանդություն սովորեց։ Եբրայեցիս 5-րդ գլուխ 8-րդ խոսքում ասում։ Նա հնազանդության մեջ, չարչարանքների մեջ, այդ դժվարությունների մեջ հնազանդություն սովորեց։ Երկրորդ Պետրոս, եկեք գնանք, առաջի գլուխ 17 խոսքից։ Գիտեք Հիսուսի մասին է խոսում, ասում է, որովհետև նա Հայր Աստվածանից պատիվ եւ փառք առավ։ Հիսուսը Հայր Աստվածանից պատիվ եւ փառք առավ։ Եվ որ այն մեծավայելչության փառքիցը այնպիսի ձայն եկավ նրան, թե դա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ։ Եվ այդ ձանը մենք լսեցինք երկնքից եկած, երբ որ նրա հետ էինք, սուրբ սարումն էինք, եւ մարգարեական ավելի հաստատ խոսք ունենք, որ եթե նրան մտիկ անենք, լավ կանենք։ Ինչպես մի ճրագի, որ լույս է տալիս մութ տեղը, մինչև որ ցերեկը լուսանա եւ լուսաբերը ծագի մեր սրտերի մեջ։ Խոսքն ասում է, ամեն ժամանակ նրան նայի, նրա խոսքին նայի, մինչև նրա խոսքը կլուսավորի մեր սիրտը ու մենք կիմանանք ելքը որն է։ Չանենք այն ինչ որ ուզում ենք, ինչ որ մտածում ենք որ ճիշտն է։ Տերը կսովորեցնի մեզ ճիշտը։ Իր խոսքը ճանապարհը։ Հիսուսն ասաց. Ես եմ ճանապարհը, ես եմ ճշմարտությունը եւ ես եմ կյանքը։ Գիտես,
երբ որ նայում ես, կարդում ես, ֆիլմերում էլ է, Հիսուսը ամբողջ ժողովրդին թողում էր ու առանձնանում էր հոր հետ։ Ինչա հորը չգիտեր, կամքը չգիտեր, կամ չգիտեր ինչի համար է եկել, լավ գիտեր, բայց ինքը ապրում էր մի աշխարհում, որ անիրավությունը, կեղծիքը, չարությունը լցված էր, իրան պետք էր Տիրոջ հետ փոխհարաբերվել։ Երբ որ չկա փոխհարաբերություն Տիրոջ հետ, շատ դժվար կլինի ինձ ու քեզ համար այս ժամանակներում ապրելը։ Մենք չպետք աշխարհի պես վարվենք, մենք պետք է Քրիստոսի նման լինենք։ Քրիստոնյա, մարդ, որ հետևում է Քրիստոսին։ Աշակերտները դա տեսան ու մոտեցան Հիսուսին, ասին, որն է քո հաջողության գաղտնիքը։ Ու նա սովորացրեց. Հայր մեր, որ երկնքում ես, թող քո անունը սուրբ լինի, քո արքայությունը գա։ Դες նա սովորացրեց, որ իմ հաջողությունը հոր հետ սերտ կապն է։ Հոր հետ սերտ կապն է։ Երբ որ մենք գալիս ենք ու մենք գիտենք, որ մեր հույսը մենք չենք, մեր հույսը մեր անցած ճանապարհը չի, մեր հույսը տարիների հավատքի մեջ լինելը չի, դու ամեն օր, մենք ամեն օր երեխայի պես պիտի վազենք հոր մոտ, հորից առնելու, ասում է, առակացի մեջ ասում է, մի վստահի քո հասկացողությանը, որովհետև մենք մարդ ենք, մեր հասկացողությունը կարա լիքը մեզ շեղի, լավ հավատացյալ, լավ ծառայող, ով է լինենք, շատ հեշտ կարա շեղվենք, բայց Հիսուսն ասեց, մնա ժայռի մեջ, մնա խոսքիս մեջ, մնա իմ մեջ և ես քո մեջ մնամ։ Դες աշակերտներին սովորեցրեց, աշակերտներին սովորեցնում էր, զինում էր, որովհետև գիտեր, որ այն ինչ որ ինքը թողելու է, նրանք է շարունակելու։ Գիտեք, ասեց, ինչ որ ես արեցի, դուք էլ կանեք եւ ավելին կանեք։ Ես երբ որ մտածում էի, ասում էի, Հիսուս ջան, ես կարամ անեմ ինչ որ դու արեցիր, հնարավոր է, ու ավելին, այդ որն է։ Ես հասկացա, Սուրբ Հոգին իմ ու քո մեջ գործում է ու ավելին կարող ենք անել, ինչ որ Հիսուսը այստեղ արեց, որովհետև Հիսուսը երկար ժամանակ չուներ, 3 տարի ծառայեց և աշակերտներին թողեց, այսօր ինձ ու քեզ ժառանգություն է թողել իր խոսքը, իր կյանքը, օրինակ է, ոչ մեկի կյանքը օրինակ մի վերցրու, այո, Պողոսն էլ էր ասում, ինձ նմանվող եղեք, համարձակ ասում էր, ինձ նմանվող եղեք, երբ փոխվեց Պողոս առաքյալը, ինքը շատ լավ մտածում էր, որ ինքը ինքան լավ գիտի ամեն ինչ, ինքը բարեպաշտ է, Գամաղայելի ոտերի տակ, ով կարար Գամաղայելի ոտերի տակ նստեր, ուսում ստանար, ինքը շատ խելացի է, որ կարա անի բաներ, որ ոչ մեկ չէին կարա, ինքը կարա բռնի բոլոր աշակերտներին ու տանի, հանձնի ու քարկոծեն, մենք լավ գիտենք, որ Ստեփանոսին ինքն էր բռնում կանանց, երեխաներին, գիտես ինչը փոխեց նրա կյանքը, Քրիստոսի հետ հանդիպումը, մի հանդիպում Հիսուսի հետ կհեղաշրջվի քո ամբողջ կյանքը։ Մենակ, եթե գամ եկեղեցի գնամ, դա չի փոխում։ Երբ որ եկեղեցի եմ գալի, ես պիտի հանդիպեմ Հիսուսի հետ։ Ինչ սպասումով եմ գալի։ Այս սպասումով, որ ես պիտի հանդիպեմ, թե ինչ նոր բան պիտի ասվի, մենք ամեն ինչ գիտենք։ Գիտես, Հիսուսը ընտրում էր իր աշակերտներին, քայլում էր ու իր աչքերը նայում էր։ Նրանք տարբեր էին, մեկը ձկնորս էր, մեկը բժիշկ էր, մեկը մաքսավոր էր, նրանք տարբեր էին, բայց Տերը գիտեր ինչ է նրանց ընտրել, իրանք էլ չէին հասկանում ինչ էին իրանք ընտրվել, բայց Տերը նրանց լցրեց, սովորացրեց, վերջում ասեց, հիմա դուրս չգաք, երբ որ զորություն կառնեք հոգուց, այդ ժամանակ իրանք չկարեցան էլ մնային վախեցած աշակերտներ, որ Հիսուսը գնացել էր ու չգիտեին ինչ պիտի անեն։ Սուրբ Հոգին եկավ, իրանք դուրս եկան
ու սկսեցին համարձակ քարոզել ու չէին էլ վախենում մահից։ Ով էր նրանց մեջ Սուրբ Հոգի։ Պատվի են հոգուն, որ Տերը դրել է իմ ու քո մեջ։ Մեր մեջ է ինքը դրել։ Պատվի, հարցրու ամեն հարցերի մեջ։ Ինքը չի զլանա, ինքը կպատասխանի, կգա, կգրկի, կմխիթարի, կխոսա։ Պատվի Սուրբ Հոգուն։ Հռոմեացիս 8-րդ գլուխ 35 խոսք։ Ապա ով կբաժանի մեզ Քրիստոսի սերից, այն Պողոսն ասում, որ հալածում էր աշակերտներին։ Տառապանք, թե նեղություն, հալածանք, թե սով, մերկություն, թե վտանգ, թե սուր։ Ինչպես գրված է, թե քեզ համար մերձվում էին բոլոր օրը եւ մորթվելու ոչխարի պես հարմարվեցանք, բայց այս ամեն բաներում առավել եւս հաղթում ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց, որովհետև հաստատ գիտեմ, ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանություններ, ոչ զորություններ, ոչ ներկա բաներ, ոչ գալու բաներ, ոչ բարձրություն, խորություն, եւ ոչ մեկ ուրիշ ստեղծված բան կարող է մեզ բաժանել Աստծո սերից, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսումն է։ Ամեն։ Դա փոխված մարդն է, երբ որ Քրիստոսին ճանաչում է, Քրիստոսին մոտ է, ինքը ասում է, ինձ ոչ մեկ չի կարա Քրիստոսի սերից հեռացնի։ Եկեք գնանք Հովհաննես 15-րդ գլուխ։ Ամեն։ 15 առաջի խոսքից։ Իմ վերնագիրը այսօրվա խոսքի քարոզի հենց այստեղ է։ Հովհաննես 15 առաջի խոսքից։ Ես եմ ճշմարիտ որդը, իմ հայրը մշակն է։ Ամեն ճյուղ, որ ինձ անում է եւ պտուղ չի բերում, նա կտրում է նրան, եւ ամեն պտուղ բերողին մաքրում է, որ էլ ավելի պտղաբեր լինի։ Դուք արդեն մաքուր եք այն խոսքի համար, որ ձեզ հետ խոսեցի։ Կացեք ինձանում, եւ ես ձեզանում։ Կացեք, մնացեք ինձանում։ Կացեք ինձանում, եւ ես ձեզանում։ Կացեք ինձանում եւ ես ձեզանում, ինչպես որ մի ճյուղը իր անձից կարող չէ պտուղ բերել, եւ որդումը չմնա, այդպես էլ ոչ էլ դուք, եթե ինձանում չմնաք, ես որդն եմ, դուք ճյուղերը։ Նա, որ ինձանում մնում է, ես նրանում, նա շատ պտուղ է բերում, որովհետև առանց ինձ չեք կարող ոչինչ անել։ Առանց ինձ ոչինչ չեք կարող անել։ Որովհետև ես եմ, ասում է Հիսուսը, որդը։ Ճյուղը ինքը իրանով ոչինչ չի կարող անել, ինչքան էլ ուզում է շատ սիրուն ծաղկի, շատ սիրուն ծաղիկներ ունենա, սիրուն պտուղներ ունենա, համեղ պտուղներ ունենա, որդից է իմ ու քո պտուղը, առանց իրա չենք կարա պտուղ տանք, իսկ եթե ուզում ենք տանք, ասում է կացեք, ինձանում մնացեք, անշարժ եղեք, հաստատ եղեք, իմ մեջ մնացեք, մի նայեք ձախից, աչից, հյուսիսից, հարավի, ոչ մի քամիներին, ոչ մի լուրերին, ոչ մի անպագոր հայտնությունների, ոչ մի բանի մի նայեք, կացեք ինձանում եւ ես ձեզանում։ Գիտեք ինչ, այստեղ 6-րդ խոսքում ասում է, եթե մեկը ինձանում չի մնում, նա դուրս կգցվի, ինչպես ճյուղ եւ կչորանա, եւ ժողովում են նրան եւ կրակի մեջ են գցում եւ այրվում է։ Եթե կենաք ինձանում եւ իմ խոսքերը ձեզանում կենան, ինչ որ էլ կամենաք կխնդրեք, կլինի ձեզ։ Սրանով կփառավորվի իմ հայրը, որ շատ պտուղ բերեք եւ իմ աշակերտները լինեք։
Տերը չի ուզում, որ մենք չորանանք ու մեզ գցեն վառեն։ Որդը երբեք չի ուզում, որ ճյուղը չորանա։ Որդը ուզում է, որ ծառը առողջ լինի։ Բայց ճյուղը մի բան ունի անելու, պետք է մնա որդի վրա։ Ուրիշ մեծ հայտնություն պետք չի, որ հասկանանք ծառը ոնց է պտուղ բերում։ Ճյուղը պիտի կպած լինի Քրիստոսին ու շարժվի Քրիստոսի խոսքով։ Գիտես, այստեղ կարա ամեն շատ մարդ կանգնի քարոզի։ Դա ոչ մեկի խոսքը չի։ Այս գրքի հեղինակը Տերն է։ Այս գրքի հեղինակը մարդը չի։ Ու շատ զգուշանալը պետք, որ ոչ ավելացնենք, ոչ է պակասացնենք։ Ոնց որ գրված է, խոսա մարդկանց, ոնց որ գրված է։ Այսպես ուրիշ ճանապարհներ պետք չի ման գալ, ոնց անեմ, որ դուր գամ, ոնց քարոզեմ, որ չնեղացնեմ, չգիտեմ, էլի։ Նեղացող մարդ ինքը կնեղանա։ Նենց է կնեղանա։ Որովհետև մենք պիտի մեր սրտերի հետ աշխատենք։ Մեր սիրտն է, որ կընդունի խոսքը ու պտուղ կտա։ Հիսուսն ասում է, հորը դրանով պիտի փառավորեք։ Հիսուսն ասեց, ես եկա, շատ կարդացեք, եկեք այս ընթացքում Հովհաննես ավետարանը կարդանք։ Իր խոսքերը ասում է, իմ մեջ եթե կենաք, այդ պատասխանն է իմ ու քո եկեղեցի։ Իմ մեջ եթե կենաք, պտուղդ շատ կլինի ու առողջ կլինի, բայց եթե իմ մեջ չեք կենում, չորանում եք, ջրերի կարիք ունես, որդն է ապահովում ճյուղին ջուրը, սնունդը, որդից այդ ամենը ոչ մեկից չի, որդից, կպի որդին, կպի, եթե մի քիչ ինչ-որ բան թուլացրել է քեզ, նորից հետ դար հասկացի, ես քեզ եմ ուզում, Հիսուս ջան, որովհետև ես գիտեմ որդը դու ես, ես ճյուղ եմ, ես ինքս ինձանով չեմ կարա ոչինչ անեմ, բայց երբ որ Տերը ինձ պտուղ տա, այդ պտուղներից շատերը կորտնվեն։ Ու եթե այդ պտուղը քաղցրահամ է, շատերը կորտնվեն։ Ասում է, երբ որ դու բժշկվես, համ դու կորտնվես, համ քեզ լսողներն էլ կորտնվեն։ Համ դու կյանք ունենաս, համ քեզ լսողները կյանք ունենան։ Բարդ չի ավետարանը, շատ հասարակա ու մատչելի ասում է, շատ հասկանալի խոսքով, որ ինձ կպեք, իմ մեջ մնացեք։ Եվ 14-16 խոսքերն էլ ասում է, դուք իմ բարեկամներն եք, եթե անեք, ինչ որ ես եմ պատվիրում ձեզ։ Այլևս ծառա չեմ ասում ձեզ, որովհետև ծառան չգիտի, թե իր տերն ինչ է գործում, բայց ես բարեկամ ասեցի, որովհետև ամեն ինչ որ լսեցի իմ հորիցը, իմացրի ձեզ։ Ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ընտրեցի ձեզ, եւ ձեզ դրի, որ դուք գնաք ու պտուղ բերեք, ու ձեր պտուղը մնա, որպեսզի ինչ որ իմ հորիցը խնդրեք։ Այդ ժամանակ իմ անունով հորը ինչ էլ խնդրեք, նա կտա ձեզ։ Ու ասում է, իրար սիրեք։ Վերջում ասում է, իրար սիրեք։ Մենք կանչված ենք իրար սիրելու ու պտուղ տալու։ Գիտես, հետաքրքիր էր այդ, որ մտածում էի Աստծո հետ, Աստծո խոսքի մեջ, այդնես լավ եկավ, սիրելի եկեղեցի, այս շենքը հայրական տուն է, որ զավակները հոր հավաքվել են միտեղ։ Իրար կարոտել ենք, չէ՞, մեկը գյուղում ապրում, մեկը, բայց մի խնդրանք, եթե մոտ եք ապրում, շատ շփվեք իրար հետ։ Զանգեք, խոսացեք, շփվեք, այնքան կարևոր է, ասում է Գործկառաքելոցում առաջի եկեղեցին ինչի զորություն ուներ, մի տեղ էին, միաբան էին, անգամ հացն էին իրար հետ կիսում, ու Տերը ավելացնում էր նրանց հետ եկեղեցու քանակը։ Տերն էր, մեկը Տերն է, բայց մենք ունենք գործողություն,
մի տեղ լինենք, իրար հետ սիրով լինենք, իրար օրհնող լինենք, եթե տենում եմ իմ քուրը, իմ եղբայրը տկարացել է, ես պիտի անտարբեր չնստեմ, ես պիտի ձեռքերս կշտեմ ու անցնեմ գործի, ես պիտի գնամ նրա ձեռքերը բարձրացնեմ։ Այս ընթացքում մի բան եմ լավ հասկացել, երբ որ ես հիվանդանում եմ, ես իմ համար չեմ կարում բժիշկ լինեմ, ես տկար եմ, բայց դու ես ինձ պետք, իմ սիրելի քուր, իմ սիրելի եղբայր, երբ որ եկեղեցուց մեկը թուլանում է, ինքը իրան չի կարողանում բարձրացնել, դու ես իրան պետք, եթե դու ես թույլ, ես եմ քեզ պետք, իրար դիմենք, իրար ասենք, գիտես, հիվանդացել եմ, տկարացել եմ, ինչ խորհուրդ կտաս, ինչ անեմ, եթե ուրիշ բան չկարողանանք անել, ասենք, արի աղոթենք, արի իրար հետ միաբանվենք, արի աղոթենք, Տերը կպատասխանի, ես էլ չգիտեմ դրա լուծումը, բայց Տերը ունի դրա լուծումը, մենք այստեղ հավաքվել ենք, որ զորանանք, որ դուրս գանք, մեր գործը դրսում է, ստեղ չի, մեր գործը գնալ, ավետարանը քարոզել, աշակերտներին Հիսուս Քրիստոսն ասեց, ես եմ ձեզ ուղարկում, գնացեք, աշակերտեք, սովորեցրեք, մկրտեք, և ես ձեզ հետ կլինեմ մինչև աշխարհի վերջը, մենք այդ գործն ունենք, ուրիշ բաներ մեզ պետք չի, ուրիշ ավել բաներ անենք Աստծուն, Աստված եթե պետք լինի ինքը մեզ կասի, բայց մեր գլխավոր նպատակն է, մեծ հանձնարարականի մեջ ենք ես ու դու կանչված, ու Տերը չի նայում քո տարիքին, Տերը չի նայում ինչ կրթություն ունես, բարձրագույնա քո կրթությունը, կարում ես խոսած չես կարում, գիտես Աստված չընտրեց կարող մարդիկ, Աստված ընտրեց մարդիկ ու կարող դարձրեց, ձկնորսին, գիտես Սիմոնը կարար ասեր չեմ գալիս, իմ գործը ես ձուկն է, ես ով աշակերտն ով, իմ նման անգրագետ մարդը պետքա ձկնորս լինի, բայց նա հետևեց Քրիստոսին, ու այդ ձկնորս մարդը դարձավ հզոր մեկը, գիտեք մեր մեջ ինչքան Պետրոսներ կան, ինչքան Պետրոսներ կան, մեր մեջ ինչքան Փիլիպոսներ կան, մեր մեջ ինչքան Անդրեասներ կան, այո, Տիմոթեոսներ կան, երիտասարդներ, դուք Տիմոթեոս եք, Տիմոթեոսին տատիկն ու մայրիկն էին կրթում, հետո մեծացավ Պողոսներ արդեն կրթում, ամուր մնացեք, աշխարհը ձեզ չտանի, եթե կենաք, Հիսուսն ասում է ինձանում, և ես կենամ ձեզանում, դուք հզոր պտուղներ կբերեք, Այն մեր մամաները ասել են, չէ, էսով, ոտըտ վերմակը մեկնի, չէ, այդպես չանես, Աստծո խոսքը քեզ տալիս է, չի սահմանափակում, դու կարաս ոտըտ լավ երկար մեկնես, Անգե, մարգարեություն, եկեք անգեն բարձենք, Անգեի երկրորդ գլուխը և կարդանք 4-5 խոսքերը, Սակայն հիմա ով Զորաբաբել ասում է Տերը, ով Զորաբաբել ասում է Տերը, զորացիր դու ով Հովսեդեկյան, Հեսու, մեծ քահանա, զորացիր ով երկրի բոլոր ժողովուրդ, ասում է Տերը, և աշխատեցեք, որովհետև ես ձեզ հետ եմ, ասում է զորած Տեր Աստվածը, այն խոսքի համեմատ, որ ես կապել եմ ձեզ հետ, դուք Եգիպտոսից դուրս գալիս, իմ հոգին կենում է ձեր միջումը, մի վախեցեք, տեսեք ինչ հզոր խոսք է, ասում է մի վախեցեք, զորացեք և արեք, գործեք այն խոսքի պես, որ ես ասել եմ ձեզ, ամեն, գիտես ես ու դու պիտի չվախենանք, որտև նա է մեզ ասում, գնացեք, ես ձեզ հետ կլինեմ, մեր համարձակությունը, ուժը նրանում է, ես ու դու առանց իրա չենք կարա ոչինչ անենք,
Բայց եթե նրա հետ անենք, լիքը լավ բաներ կարա մեր շուրջը կատարվի։ Լիքը լավ բաներ։ Գիտեք աշխարհը այսօր ինչքան լցված է, կոտրված սրտերով, ինչքան կորուստներ ունեցան շատ ընտանիքներ, շատ մայրեր, շատ հայրեր։ Սիրելի եկեղեցի, մի հատ էլ ասեմ էլի, ում ենք սպասում։ Հիսուսը վաղուց ասել է գնացեք, որ պտուղ բերեք։ Ես մի բան գիտեմ, քրիստոնյան ուրախ չի, որովհետև պտուղ չի ունենում։ Երբ որ մենք ինչ-որ մի բան անում ենք, այնց ենք ուրախանում, հրճվում։ Գիտեք, թե դա մենք ենք արել։ Իրականում Տերն է մեր մեջ գործում։ Երբ որ կռիվ կար, ասում են, ես Պողոսյան եմ, ես Պողոսյան եմ։ Պողոս Առաքյալն ասեց՝ մի րոպե, ով է Պողոսը, ով է Պողոսը։ Մեկը ցանեց, մեկը ջրեց, բայց Տերը աճեցնողն է։ Ցանողն ու ջրողը նույն մշակություն անում են, նույնն են անում, նույն գործն են անում։ Տերը աճեցնում է։ Արա առանց միտք ունենալու, ոնց կաճի, տենաս կաճի, թե չի աճի, ամեն օր բայ աճի էլի։ Եղել է, որ մի բան ցանել ես, չի աճը, շտապում ես էլի, չաճեց, մի հատ էլ ես սեն բերում լցնում, մի հատ էլ հետո ինքան են աճում, իրար խանգարում են։ Հետո նոր հիմա էլ հանում ես, որ լավ աճի, որ ազատ տեղ ունենա։ Գտի մարդկանց, ասա Տեր ջան, ուր գնամ։ Գիտեք, մի փոքրիկ դեպք պատահեց, ես շատ զբաղված արագ գնում էի պոլիկլինիկա։ Եվ մի հատ աղջիկ իր մայրիկին ուզում էր իջացնի այդ աստիճաններից, 3 աստիճան էր։ Այդ կինը վախենում էր իջնի։ Ես հիշեցի մայրիկին, որ դժվար էր իջնում։ Կարող եմ օգնել ձեզ։ Այդ կինը սես նայեց, ասեց ես ես մի կողմից ձեզ կպահեմ, ձեր աղջիկը մի կողմից, չվախենաք, մենք ձեզ կբռնենք։ Գիտեք, ինքը այդ 3 աստիճանը իջավ ու շրջվեց, ամեն շնորհակալ հայացքով նայեց, ասեց բալես, վատոր չունենաս։ Գիտեք, ես ոնց տուն հասա, կարծես ինքնաթիռով էի, ձեռքերս բարձած ասում եմ մեկին օգնեցի ու տեղ Սուրբ Հոգին ինձ հայտնություն տվեց, ասես դայակ ձեր գործը, բարի եղեք, սառը չլնեք, անտարբեր չլնեք, նայեք ձեր կողքերը, օգնեք մարդկանց, միգուցե դու ավետարանը չես քարոզի, բայց ինչ-որ մեկին կօգնես, ինչ-որ հարցով կօգնես, ինչ-որ մեկի հետ կլինես, խորհուրդ կտաս։ Մենք չգիտենք, Սուրբ Հոգին մեզ կառաջնորդի ոնց ծառայենք այդ մարդկանց, ոնց օգնենք այդ մարդկանց։ Եկեղեցու գործը դա է։ Երկրորդ Կորինթացիս 13-րդ գլուխ 5-րդ խոսք Փորձեցեք ձեր անձերը, թե արդյոք հավատք ունեք, քննեցեք ձեր անձերը, կամ թե չգիտեք ձեր անձերը, որ Հիսուս Քրիստոսը ձեզանում է, միայն եթե անպիտան լինեք, բայց հույս ունեմ, որ կգիտենաք, թե մենք անպիտան չենք, և ես աղոթում եմ դեպի Աստված, որ չար բան չանեք, ոչ թե որ մենք ընտիր երևանք, բայց որ դուք բարին գործեք, և մենք անպիտանի պես լինենք, որովհետև մի բան չենք կարող ճշմարտության դեմ, բայց ճշմարտության համար ուրախանում ենք, երբ որ մենք տկարանում ենք ու դուք զորանում եք, որ հենց դա էլ աղոթքով խնդրում ենք, այսինքն ձեր կատարելությունը։ Պողոսն էր ասում եկեղեցում Կորինթացիների, ասում էր բարի եղեք ու քննեք, արդյոք հավատք ունեք։ Սիրելիս, արդյոք հավատք ունես։ Եթե տկարացել ես,
վերականգնվի հավատքի մեջ։ Բեր այստեղա, որ քեզ վերականգնի։ Հալելույա։ Թող փառաբանությունը գա։ Մենք շուտով կավարտենք։ Ու երբ որ աղոթ կանենք, Բեր այստեղա, անկեղծ։ Մեզ չպետք է մենք ոչ մի բան ցույց տանք։ Եթե տկար ես, անկեղծ ասա Տիրոջը տկար եմ։ Ինչ որ մի բանում թուլացել եմ, ինչ որ մի բան այն չի գնացել։ Եկեղեցում եմ, բայց հավատքումը չեմ։ Այն առաջվան են, չի պիտի մենք ապրենք առաջվա օրերով։ Այն ժամանակ։ Գիտես այսօր Տերն ասում է, ինչ ես անում հիմա, իմ համար։ Պետրոս, զորացի։ Բայց չասեց է Պետրոս զորացի, որովհետև դու Սիմոն էիր։ Ես քեզ անվանեցի Կեփաս, որը կոչվում է ժայռ։ Պետրոս, դու ես ժայռը։ Նա չասավ զորացի, որ ցույց տաս, ով է լավ տղեն։ Չէ։ Ասեց Պետրոս զորացի, որովհետև գիտեր շատերը պիտի թուլանան, որ Պետրոսը ժայռի պես գնար։ Ժայռը Քրիստոսն է ու վեր հաներ այդ մարդկանց։ Ես ու դու նրա Պետրոսներն ենք։ Ես ու դու նրա ժայռերն ենք։ Նրա խոսքը մեր մեջ ապրում։ Եվ մենք ժայռի պես պիտի գնանք մարդկանց կողքին կանգնենք, որ թույլ չտանք, որ մեր քույրերն ու եղբայրները թուլանան ու գնան աշխարհ։ Իսկ մենք լավ գիտենք, որ այս աշխարհը Աստծո զավակներին կուլ կտա։ Այս աշխարհի իշխանը կուլ կտա։ Անտարբեր չլինենք։ Կացեք ինձանում եւ ես ձեզանում, Հովհաննես 15:4 մոտդ մեծ տառերով գրի։ Կացեք ինձանում եւ ես ձեզանում։ Եվ Ղուկաս 4-րդ գլուխ վերջի տեղն եմ կարդում ու մենք երկրպագությունով վերջացնենք։ Ավետարան ըստ Ղուկասի, մեր սիրելի Ղուկասը 4-րդ գլուխ 16-րդ խոսք։ Եվ եկավ Նազարեթ, ուր որ մեծացել էր, Հիսուսի մասին է խոսվում, եւ իր սովորության պես շաբաթ օրը ժողովարան մտավ եւ կանգնեց, որ կարդա։ Եվ Եսայա մարգարեի գիրքը տվեցին նրան։ Եվ երբ որ գիրքը բացեց, այդ տեղը գտավ, ուր որ գրված էր. Տիրոջ հոգին ինձ վրա է, որի համար էլ օծեց ինձ։ Նա ինձ ուղարկել է աղքատներին ավետարանելու, սրտով կոտրվածներին բժշկելու, գերիներին թողություն քարոզելու եւ կույրերին տեսողություն, խոցվածներին արձակելու ազատելով, Տիրոջ ընդունելի տարին քարոզելու։ Եկ Հիսուսը ասեց, որ ես եկա, որպեսզի ցույց տամ ճանապարհը, որովհետև ես եմ ճանապարհը, ես եմ կյանքը, ես եմ ճշմարտությունը։ Մենք Քրիստոսի անուշհոտն ենք, ու մենք պիտի տարածենք այդ անուշահոտությունը։ Այդ տեղն էլ կարդանք 2 Կորինթացիս 2 գլուխ 14-15 խոսքերը։ Բայց շնորհակալություն Աստծուն, որ ամեն ժամանակ մեզ հաղթող է անում Քրիստոսում, եւ իր գիտության հոտը մեզանով հայտնվում է ամենայն տեղ, որովհետեւ մենք Քրիստոսի անուշհոտն ենք, Աստծո առաջին փրկվածների մեջ եւ կորածների մեջ։ Մենք անուշհոտն ենք Քրիստոսի։ Ուրախ ես, որ դու Քրիստոսին ես ներկայացնում քո քաղաքի մեջ, քո հարևանների մեջ, քո տան մեջ, ամեն տեղի որ գնաս, դու Քրիստոսի հոտն ես։ Ու այդ հոտը շատ լավ պիտի անուշ ենքան ուժեղ լինի, որ բույրը տարածվի։ Ոչ թե մենք պիտի մեկանանք, այլ մենք պիտի այդ հոտով գրավենք ժողովրդին։ Եվ
նստեն մեր կողքին, մեզանից չփախչեն, մեզ լսեն, որտեղ մենք նրա հոտն ենք, գիտես սիրելիս, ես իմ տետրերի մեջ մի բան գտա, հետաքրքիր ամեն տետրիս մեջ կամ երգա կամ բանաստեղծություն մի բան գրել էի, ու դա եկեղեցուն էի գրել 2019 թվականին։ Տիրոջ խոսքը եկեղեցի զորացնում է, բարձրացնում է, հույս է տալիս, միաբանում, որ մենք նորից առաջ գնանք։ Հոգիներ կան, սպասում են մեր օգնությանը, այն փրկության, որ Տերն է տալիս։ Չանձնվես, դու զորավոր ես, գնա առաջ, դու սուր ունես, քեզ առաջնորդող փրկիչ ունես։ Ամեն օրվա դու խոսքն ունես։ Պաշտպանող հրեշտակներ կան բազում կողքի։ Եկեղեցի, դու զորավոր ես, դու ուժ ունես, հաղթելու չարին։ Դու թույլ չտաս, որ գողը գա ու գողանա, ուրախությունդ, ուժդ, հույսդ վաղվա, հաստատ կանգնիր խոսքի վրա, փեսան կգա, չի ուշանա, նա քեզ կտա նոր հանդերձներ, նա քեզ կտա, քեզ արժանի, պսակը կո, չհանձնվես եկեղեցի, հաստատ եղիր, անշարժ եղիր, հավատարիմ խոստացողին, ուրախ եղիր, մխիթարվիր, դու Սուրբ Հոգով, խոսքով այսօր, ձեզ չեմ թողնի, կգամ ձեզ մոտ, ձեզ չեմ լքի, ամեն, հալելույա, եկեք կանգնենք, աղոթքով ավարտենք, երկրպագությունով ավարտենք մեր այսօրվա ծառայությունը, թող Տերը բժշկի քեզ, զորացնի քեզ, նորոգի քեզ, դու նրա պարտեզի մեջ ծաղիկ ես, որ դեռ բաներ կա, որ դու պետքա քեզ բացահայտես։ Դեռ մենք ամբողջությամբ չենք ճանաչում մեզ, ով ենք մենք Քրիստոսում, եւ որ կպած ենք ջուղի որդին, ինքը բացում է, շատ գեղեցիկ, ու այդպես հոտը, մինչև ծաղիկը չբացվի, հոտը չի արձակվի։ Մինչև դու թույլ չտաս Տերը քեզ բացի, ծաղկացնի, դու հոտ չունես։ Եղել է ծաղիկ, որ հոտ չունեց, կաշել ես, հոտ չունի։ Բայց դու հոտ ավետ ես, որովհետև ասում է, քո վրայից Քրիստոսի անուշ հոտն է գալի։ Եկեք չկորցնենք այդ հոտը։ Եկեք թող շատ սուր դառնա այդ հոտը։ Ամեն։ Տերը օրհնի քեզ, պահի քեզ, Տերը պայծառացնի իր երեսը քեզ վրա եւ ողորմի քեզ։ Տերը բարձրացնի քեզ։ Իրականում սիրելի քրիստոնյա, ճուղ դու կարիք ունես որդի։ Չփոկվես։ Սատանան շատ խորամանկ է։ Կարար անեց փոկի, որ չհասկանանք էլ։ Եթե մի բան տեսնում ես, այնպես չի, դառնացել է ջրերդ վազի որդի մոտ։ Կպի որդին, նորից եմ ասում վերնագիրը, գացեք ինձանում և ես ձեզ ցեզանում։ Նաև մյուս կիրակի, անպայման, ոչ մի բան, թող քեզ տանը չպահի։ Զատիկը տոնելու ենք մեր հոր տանը։ Հավաքվելու ենք քուրերով ու աղբերներով։ Բայց մի բան ասեմ քեզ, ընտանիքի տեպեր, երեխաների տեպեր, հրավիրի հատուկ։ Մի հատ հրավիրատոմս գեղեցիկ պատրաստի, հրավիրի ամուսնուդ, հրավիրի կնոջդ, հրավիրի երեխեքիդ, հրավիրի, որ փառահեղ ենք տոնելու, փառահեղ, դա մեր կյանքի, մեր փրկության գինն է։ Մնացեք, Տեր օրհնի ձեզ, եկեք փառաբանենք ու վերջացնենք մեր ծառայությունը։